Դավ երբ հիշխանապողություն լինելու ձեր տանը։ Զորային ես։ Ես ոնց եմ պահում։ Բայց դու ինձ ասա, դու ուզում ես, չէ՞, որ ամուսնանաս առանձինապես։ Նե, դեռ իրական չկա պլաններում իմ ամուսնանալ եւ գնալ։ Մեր տանը ինչ որ տես օ խնդիրներ կան եւ ես դա տեսել եմ եւ չեմ ուզում ապրեմ իմ օրինակ ամուսնու ընտանիքի հետ։ Տատան այդքան գողջի որ մերժել եմ, բայց կար մարդիկ ովքեր մեզ սիրում են, կար մարդիկ ովքեր չեն սիրում։ Բայց մենք բոլորիս սիրում ենք։ Ով ինչ ասեց, ոնց ասեց, ինչ ռեակցիա տվեց, ինձ դա ընդհանրապես չի հետաքրքրում։ Համա սենց հանստում։ Ոյ սոֆա չի ամոթ այդ ինչա։ Թե մաման միշտ ձիք հանստում։ Ոչ մեկ անվճար չի նկա, պրոստե այդ գումարը ես չեմ տալիս իրան։ Ինձ հիմա էլ չեն ներում շատերը, ես գիտեմ։ Իրա շատ լավ ընկերները, այնտենց իրա կոշիկների մեջ ասեղ են, փոքր ասեղներ են դրել, բայց ես ինքս իրենց բոլորին ներել եմ։ Մարդ չի կարա այդքան տարի սիրահարված լինի, սուտա։ Իրա ամուսինը իրան ամեն օր զարմացնում է։ Հաղորդման գործընկերներ. Zigzag. Armenia Wine. Dalma Garden Mall. Food Republic. Բարի գալուստ իմ ռեստորան, որը գտնվում է հենց իմ տան մեջ, նրա համար, որ իմ YouTube-ի ալիքը էլ ավելի լավ աշխատի եւ ես կարողանամ շարունակել իմ նախագիծը, խնդրում եմ միանգամից միանալ YouTube-ի իմ պաշտոնական ալիքին, սեղմել լայքի կոճակը, թողնել մեկնաբանություններ, ինչպես նաեւ միանալ իմ Facebook-ին եւ Instagram-ին, խոստանում եմ բոլոր նամակներին եւ մեկնաբանություններին անձամբ պատասխանել։ Այսօր Հերմնե Դիալոգ նախագծում շատ գեղեցիկ օրենք ունենալու։ Իմ տուն ռեստորանը լցվելու է գեղեցկությամբ, կանացիությամբ, քնքշությամբ, ինձ մոտ հյուրեն լինելու Սոֆի Դևոյանը եւ Սոֆի Դևոյանը։ Գնամ դուռը բացեմ։ Մենք արդեն վերելակում ենք, արցնում ենք Հերմնե մոտ։ Այսօր մենք իրան հյուր ենք, պատրաստվում ենք հայցելի սրույցի եւ համով բաներ ուտելու։ Բարև ձեզ։ Ой, գիտեք ես ինչքան եմ սպասել մեր հանդիպմանը, եկեք։ Ոնց եք։ Լավ։ Ինչպես միշտ հրաշք։ Օ՜, մերսի, ես ինձ մանկություն ա տանում, պրիվետ, ցույց տուր ձեզ։ Սա ձեր բարիկներն է։ Ահա։ Սա է։ Համեր բաները։ Ահա։ Մեր ապոդրությունը։ Ես ուտեմ։ Իսկ սա գրեչկա յոգան է։ Այս նոր բան է։ Նոր բան չի արդեն, գիտեք, քանի տարի է։ Հա, ով ուզում է նիհարի։ Հոմացունով։ Ուղղակի սենց դնում ես ու ուտում ես։ Խաղերն կա՞ տիկիս։ Կա, ինքը հում է։ Հա։ Հա, ինքը ուղղակի տրակացրած է։ Այս են մեր փչած բրինձ գլասը։ Շատ շնորհակալություն այսօր ինձ հետ անցկացնելու համաձայնությունը տալու համար։ Ես անկեղծ ասած շատ երկար եմ սպասել այս պահին։ Ի սկզբանե նպատակ ունեի տիկին Սոֆա ձեզ հրավիրել, բայց հետո հասկացա, որ շատ հետաքրքիր կլինի, երբ երկուսը միասին լինեք, որովհետև նախ ես Սոֆային տեսել եմ, երբ դեռ շատ փոքր էր, ինձ համար էլ էր հետաքրքիր։ Եվ երկրորդը ես գիտեմ, որ երբ տատիկը թորնիկ միասին են լինում, շատ հետաքրքիր շերտեր է բացվում այդտեղ։ Ինձ հետաքրքիր է այս ձեր ընկերությունը, որ իրար հետ, որտեղ ես հասկանում եմ, որ դուք ընկերություն եք անում, ինչ նկարագրություն ունի ընդհանրապես։ Երմնե ջան, սկսեմ նրանից, որ շնորհակալ եմ հրավերի համար, ես էլ Սոֆիչկաներ կարծում եմ, որ դու ինչ ես մտածում, հա՞։ Որ մեզ հրավիրել են, դա իմ մասին։ Չէ, ձեր ընկերության մասին։ Իրականում մեր տանը չկա տենց ինչ-որ տենց ֆորմուլա, որ մենք մամա, տատիկ, աղջիկ, տենց են, որ կա, տենց չի մեր տանը իրականում, մենք ավելի շատ ընկերներ ենք, ոչ թե ընկերուներ, այլ հենց ընկերներ։ Մենք շատ սենց, չգիտեմ, իրար նախ կպած ենք բոլորս, և ցանկացած հարց, մեր տանը ցանկացած խնդիր, եթե անգամ լինում է, մենք այդ ամեն ինչը փորձում ենք միասին հաղթահարել։ Եվ ինչից ես շատ գոհ եմ իրականում, որովհետև ես երբեք չեմ
ունենում այդ ընկերու պակասը, այսինքն եթե ինձ պետք է ինչ-որ մի բանով կիսվել, դա կամ լինում է տատիկը, կամ լինում է մաման։ Ես շատ շվված եմ ինձ։ Չի ասում այս ամեն ինչի մասին ձեզ առանձին։ Չէ։ Տեսա, չէ, մոտիկ մարդկանց մի տեսակ ավելորդ ենք համարում, ասել են ամենակարևոր բաները։ Մեկ-մեկ, որ ինքը իմ մասին խոսում է եւ ես լսում եմ, ինքան ինձ համար զարմանալի է, որտեղ դե ինքը ինձ տենց բաներ չի ասում։ Իրականում մեր տանը ես սենց ավելի բանում, Սերժն եմ, ու ես սենց շատ բան պինդեմ ինձ մի բամ ձիկ, իսկ տատան տենց չի, տատան շատ նիերն է, ասենց ինքը կգա, էլ տենց եղբայրս է, որ գալիս է, տեսնի բոլորին պաչի մի տաս անգամ, տատուս ոնց է, առավոտ արտանում է, ինքը պտի տատային գնա պաչի, բարևի, իմանա ոնց է, ոնց չի, ինչ է կատարում է, ինչ է կատարում է, Սով, բայց ինչ նա պատճառ, որ այդ տենց այդ զսպվածության, նայ, տենց ես, թե, տենց ես, թե ես կերպարային է, այլ եմ, որ ես սենց մի չիչ ավել սար աղջիկ եմ, ես չեմ, չէ, որտե զարոնել ավ շատ ջերմ։ Չէ, սարը չի ընդհանրապես։ Չէ, ոչ թե սար եմ ես, այլ զուսպ եմ, հա, տենց էմոցիաների Բայց եթե ինչ-որ չգիտեմ, կա տարբերակ տենց, որ կարելի արտահայտվել, արտահայտվում եմ, բայց… Չէ, սառնությունը սոֆայի համար չի երկել, որովհետև այն օրը նստած ենք, ասում հեսա կալակոլիչկը կիչնի, երաշխությունը բարձր, սո, սոֆիչկան արտնացել է, բոլորն էլ հետն են արտանում, ժպիտը դեմքին, ես օրինակ կյանքում իրան չեմ տեսել, ինքը ասենք նամրոտ Եթե սոված չեմ, ամեն ինչ լավ եմ կյանքում։ Ես հուսամ հիմա սոված է, որտեղ մենք շատ համեղ բաներ ենք փորձելու, ես առաջարկում եմ մեր հանդիպման սկիզբը լինի հայկական փրփրուն գինով, որովհետև ես կարծում որ հայկական գինիների մասին պետք է խոսել, վայելել, որովհետև շատ մեծ աշխատանք են տանում հենց գինեգործները, եւ հաճելի իհարկե շամպայնով ասել ողջույն։ Այո, մենք ուրախ ենք շատ, որ այսօր ձեր տանն ենք սենց համով միջավայրում եւ գեղեցիկ միջավայրում։ Շնորհակալություն։ Մերսի։ Շատ Ես ինձ շատ հանգիստ եմ զգում, իսկ դա շատ կարևոր է։ Հա, կարծում ճիշտ։ Եթե որ դու մտնում ես մի տեղ, թե տանտիրուհին, թե մտնոլորդը, քեզ նենց հանգստություն ա գալի քորը, դա ինձ համար շատ կարևոր է։ Շնորհակալ եմ։ Այսօր ուզում եմ ձեզ պատմել իմ սիրելի գործընկեր Dalma Garden Mall-ի մի քանի հետաքրքիր ծրագրերից։ Առաջին ծրագիրը, որի մասին կպատմեմ, Dalma Garden Mall կրթաթոշակն է։ Այո, մի զարմացեք։ Dalma-ն 2022 թվականին հուշագիր է կնքել Հայաստանի Մանուկներ բարեգործական հիմնադրամի հետ։ Հիմնվեց Dalma Garden Mall կրթաթոշակը։ Ամեն տարի Dalma-ն բարձր առաջադիմություն ունեցող մի քանի ուսանողի փոխարեն վճարում է իրենց տարվա ուսման վարձը և տրամադրում պրակտիկայի հնարավորություն։ Ծրագրի շրջանակներում կրթաթոշակից օգտվելու են տարեկան 12 ուսանող։ Հաջորդ ծրագիրը, որի մասին ուզում եմ պատմել, Հայաստանում Կովկասյան ազնվացեղ եղջերուի վերաբնակեցման ծրագիրն է, որ Dalma Garden Mall-ը անում է WWF-ի հետ միասին։ 2012 թվականից սկսած Բնության համաշխարհային հիմնադրամի Հայաստանյան մասնաճյուղի և Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության կողմից իրականացվում է Կովկասյան ազնվացեղ եղջերուի վերաբնակեցումը Հայաստանում ծրագիրը։ Dalma-ն միացել է այս արշավին, որի շրջանակներում նվիրաբերություն է կատարելու և օգնելու իրականացնել այս տարվա 10 եղջերուի բնություն ազատ արձակումը։ Հաջորդ յուրահատուկ նախագիծը, որը վերջերս ավարտվեց, Dalma Garden Mall-ը անում է Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի հետ միասին կանանց օր ամեն օր խորագրի ներքո։ Հարյուրավոր կանայք գրանցվեցին և անցան կրծքագեղձի և վահանաձև գեղձի անվճար սոնոգրաֆիա, հենց Dalma-ում։ Ես էլ վերջապես ստիպեցի ինձ անել այս տարվա իմ հետազոտությունները և սիրով դարձա արշավի մի մասնիկը։
Aha, կարմիր պղպեղը խորովել եմ եւ կարող եմ պատրաստել ստրաչետելա եւ բանջարեղենով եւ աղցանը։ Մաքրում ենք կարմիր պղպեղը։ Ահա, երում է որ վառվում է ստում։ Օհ, եթե համբերություն չունեմ։ Ահա, առաջին շերտի վրա դնում եմ աղցանի 1 փունջ, հաջորդ շերտը դնում եմ կարմիր պղպեղը, տապակած սմբուկը, ստրաչետելա պանիրը, առանց կորիզի ձիթայ պտուղ, առատ բուսայուղ ենք անում եւ վերջում էլ կանաչ ռեհանը։ Օ՜, какая красота! Լեպուտա։ Ուրեմն, ուրեմն, այսօրվա մեր ամբողջ ճաշացանկը որոշեցի լինի իտալական կոնցեպտի մեջ։ Իտալական համեմունքներով, իտալական խոտաբույսերով եւ ստրաչետելա պանրով առաջին նախուտեստը, այսինքն աղցանը ստրաչետելայով համեմած, բանջարեղենն է, սմբուկը, կարմիր պղպեղը, աղցանի տերևները եւ այս ամեն ինչը ես կարծում հրաշալի կհամադրվի սպիտակ գինով։ Թարիկի կարասում են փորձելու։ Ուրեմն 2021 թվականի բերքն է։ Ինչը կարևոր է գինեգործության մեջ, թե որ տարվա։ Իհարկե կարևոր է։ Որ տարվա։ Շատ կարևոր է։ Մենք վայելում։ Դե ի՞նչ։ Բարի հանդիպում։ Ուրա, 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 ուրա։ Բայց շատ վտանգավոր բան է Հերմինեի մոտ գալը։ Եթե ուզում ես նիհարես, չնայած զգում եմ, որ ինքը շատ նա դիետիկ բաներ է պատրաստում, հա՞։ Բայց ամեն դեպքում դա աշխատում բալանսավորված անել ճաշացանկը։ Շատ համով։ Հավանեցի։ Շատ։ Դու պատրաստելու հետ ո՞նց ես, Սովճան։ Ես ավելավ ուտամ։ Այսինքն տանը բոլորը պատրաստում են, որ սոֆան վայելի, ճիշտ եմ հասկանում։ Չէ, իրականում ես ցիրում եմ պատրաստել։ Կարողանում եմ, բայց քանի որ ես տանը լինում եմ շատ քիչ, ես առավոտյան արդեն գնում եմ աշխատանքի, շատ ուշ վերադառնում եմ, դրա համար տանս արդեն չի լինում պատրաստելու, բայց կարողանում եմ, էլի։ Ոնց հասկանում, ձեր տանը զառան է միշտ պատրաստում տիկին սոֆա։ Զառան, ես ոնց եմ պահում, սա։ Այսքան տարի հետո էլի տենց եք պահում։ Հա, հիմա։ Իրաց մոտ ոչ մի բան չի փոխվել։ Լավ, երբ է իշխանափոխություն լինելու ձեր տարի։ Իրաց չեմ հասկանում։ Միչև որ ես կամ ես ամեն ինչ կանեմ, որ ինքը քիչ գործանի, զբաղվի իր արվեստով։ Այսօր երևեն միակ օրն է առանձնահատուկ, երբ մենք դուրս եկանք գալիս էին ձեզ մոտ, Հերմինե ջան, ասես Զարա ջան, այսօր չինական միսեի ուզում պատրաստեի շատ համեղ, միգուցե դու սարքես։ Մեծ սիրո։ Բայց դա բացառիկ դեպք է, էլի։ Դա բացառիկ դեպք է։ Քանի ինքը ստեղ չի, մենք։ Բայց համով ձեռնի, մեկ-մեկ պատրաստում է ու շատ համով։ Դրանից եթե ինքը տան գործ անում, ես սիրում եմ, երբ որ մարդը արագաշարժ է։ Ես դե ինչ մարդու հետ։ Անհնար է։ Ես ասեմ, որ ինքն էլ իմ նման շատ արագաշարժ է։ Երբ որ մենք մի բան ենք պատրաստում կուխնյայում, օրինակ, երբեք չեք իմանա, որ ստեղ ինչ-որ ճաշ է ապվում, կամ ես մի բանը, որ հանում եմ, լվանում եմ, դնում եմ տեղը, հա, միշտ։ Սով, շատ ցավոք, այսօր երիտասարդները, այլևս տատիկի պատրաստած ուտեստները չեն հասցնում վայրել, որտեղ դե լավ դրսում մի բան կուտեմ, դե լավ դրսում մի բան կուտենք ընկերներով եւ այլն եւ այլն, եւ այդ սիրուն ավանդույթը, որ տատիկը պատրաստում է ու դու հետո ասում ես, այ միևնույնն է, տատայի սարքածը ուրիշ է։ Ուրիշ է, հա։ Իմ կյանքում դա չի փոփոխվել։ Ես իրականում ես շատ եմ սիրում տանը ուտել։ Մեր տան ուտելիքների համը մեկը միշտ ուրիշ է։ Ես ուր գնում եմ, ես ասում, ոյ, օրինակ տատան գիտի, ինքը սարքում է կարտոշկա, կարտոֆիլ, ու այդ կարտոֆիլից համով կարտոֆիլ ես երբեք չեմ կերե։ Ուզում ա դա լինի, չգիտեմ, որ երկրի ռեստորան, ինչ որ, չգիտեմ, Հայաստանում թե կոս։ Ես մեկը այդ սիրում եմ շատ ու այտենց ոչ մեկ չի սարքում։ Այսինքն տատան ու տատան ես չի տենց տարին մեկը մի բան սարքում, կա անընդհատ սարքում, մենք անընդհատ ուտում ենք իր պատրաստածները, ու ես շատ եմ հավանում, դրա համար ես իրական տենց շատ դուրսը չեմ էլ ուտում, տենց մեկ-մեկ է ստացվում, որ դրսում եմ ընտրում կամ թեկուս ճաշում, հիմնականում տանն եմ ուտում, պարտադիր նախաճաշ եմ անում,
պարտադիր։ Տատիկիր անուն ամեն ինչ գեղեցիկ չէ։ Հա, ինքը զարդարում է։ Չգամ, ասենք ուզել եմ իրանից ծվածեղ, ինքը այդ ծվածեղը սենց դնում է այս կոմ, սենց բան, լոլիկները սենց դնում է կտրտած, սենց այս կանաչիները սիրուն ծաղիկի պես սարքած, բիբարները կտրտած, սենց չգիտեմ, մի հատ արվեստ է տիրում այդ բանի մեջ, ափսեի մեջ, ու դա միշտ է տենց։ Ինձ չի մի անգամ։ Ինչի է կարևոր, որ մենք մեր երեխաներին, հատկապես աղջիկ երեխաներին սովորեցնենք գեղեցկություն ստեղծել, հա, որտեվ նույնիսկ եթե դու տանն ես, տնային տնտեսուհի ես, այդ մատուցման մեջ անգամ կարող ես գեղեցիկ անել։ Շատերը իհարկե սրան նայում են մի փոքր այսպես անկարևոր, որ այդքան էլ հեչ կարևոր բան չի, որ գեղեցիկ լինի, բայց ես էլ եմ կարծում, որ պիտի այդպես լինի։ Հիմա ինչու է կարևոր, որ մենք մեր երեխաներին, հատկապես դուստրերին սովորեցնենք գեղեցիկ անել ամեն ինչ։ Գիտեք, ես այնքան զարմանում եմ, որ հիմա այս մեծ ինֆորմացիայի մեջ այդ ամեն ինչի մարդիկ չեն մտնում և չեն սովորում, թե ինչ է էտիկետը, ինչ է էտիկան ընդհանրապես, դա շատ կարևոր է, դու չես իմանում, դու որ սիտուացիայում կարող հայտնվես և ինչ իրավիճակում, ու դու պետք է այդ ամեն ինչը իմանաս, ոնց պետք է բռնես պատարագաղը, ոչ թե պետք է դու իջնես ափսեի մոտ, այլ պետք է պատարագաղը բերես բերանի մոտ, էլեմենտար բաներ են, որ աղջիկը պետք է իմանա։ Եվ փոխում է կյանքի որակը։ Եվ փոխում է, եւ դրա համար ես փոքրուց եւ Զարան դրան շատ մեծ ուշադրություն է դարձնում, մենք տանը չի եղել, որ ինչ-որ մեկը պատարագաղով, դանակով չուտի։ Այդ ոնց ենք հիմա մենք նստած, ամեն օր մեր տանը դա է։ Մենակ ես եմ մեկ-մեկ, սիրում եմ այ ձվածեղը ուտել, սենց լավաշով ու ձեռքով, որտեղ այդ ձվածեղի համը լրիվ ուրիշ է։ Չէ, իհարկե դե կան ուտեսներ, որ պիտի ձեռքով ուտես, պիտի ձեռքով ուտես։ Խաշը Խաշի մասին լռում ենք։ Կոլեկտիվով գնում ենք, ես չեմ կարա կյանքում սենց ձեռքով ուտեմ, ուտում են ու ես իրանց հասկանում եմ։ Ֆրանսացիները ո՞ այնպես չի, որ վերջում պարտադիր բագետը թաթախում են աղցանի սոուսի մեջ ու վայելում են։ Ինձ թվում է, որ դու, հա, բայց հետո ինձ թվում է, երբ մարդը ունի այդ կուլտուրան, նման բաներ երբ որ անում է, դա էլ է գեղեցիկ։ Դա էլ է հարմոնի։ Տիկին Սոֆա, ես հիշում եմ, որ Սոֆի Դևոյանի Երգի և Պարի հոգու թատրոնում երեխաներին էտիկետ սովորեցնում էիք տարիներ առաջ, ես նկարահանման էի և խոսում էինք այդ մասին։ Դուրս եկան էտիկետի դասերը, թե ընդհակառակը ավելի շատ դասաժամեր եք հիմա։ Չէ, դուրս եկան, որովհետև ծնողները բողոքեցին, մենք ասում ենք, բերում ենք, որ այստեղ իրանք ճիշտ պատարագավը բռնեն, թե բերում ենք Պարի, ու ես ինչ-որ սենց կարծում եմ իմ ռեակցիան ճիշտ չէր, որ ես սենց ոչինչ չասի, ժպտացի, ասում շատ են մեզ նկատողություն անում երեխաները տանը, մամա, բաժակը սխալ ես դրել, պապա, ես սա ճիշտ չես անում, ու ես ինչ-որ դադարեցի, բայց միևնույն է, գտնում եմ, որ պետք չէր դադարել, բայց շատ կցանկանայի, որ յուրաքանչյուր մայր իմանար և սովորեր էտիկետը և իրենց բալիկներին սովորեցներ։ Չնայած այն օրը կակրաս Սովիչկային ասում էի, արի մենք վերականգնենք կոնե դա հիմա և երեխաներին սովորացնենք, մի գուցե և նորից օգուտ դա դրանց չգիտեմ։ Ոտեղ սկսեց մի տեսակ մոդայիկ դառնալ դա, հա, ես նույնիսկ հիմա, որ հետևում եմ Instagram-ում, Facebook-ում, արդեն կան կանայք, ովքեր հենց էտիկետի դա, էտիկետի դասեր են տալիս։ Հա, ես տեսել եմ, որ երեխաներին հենց իրանք սովորեցնում։ Հա, ի նկատի ունեմ, մի բան, որ դառնում է մոդայիկ, արդեն հասկանալի և ընկարելի է, իսկ այն ժամանակ 2023 թվերին այդ էտիկետ բառից միայն մարդկանց մոտ անհասկանալի ռեակցիաներ էին լինում, երևի ժամանակն է, կարելի է, մանավանդ, որ մենք ունենք այն հնարավորությունը, որ հատկապես էթիկետի մասին խոսի Սոֆի Դևոյանը։ Կարևոր է, թե դու ոնց ես նստում, ոնց ես կանգնում, ամեն ինչը, պետք է դու աթոռը քաշես և դա ոնց պետք է անես, այնքան տենց մանրունքներ կան, որ կարևոր է, թե կինը, թե տղամարդը իմանա։ Սով, այս ամեն ինչը, այսօր սոցիալական ցանցերում
հնարավոր է կիրառել։ Հա, մենք անընդհատ խոսում ենք մեդիա գրագիտության մասին, մեդիա էթիկետի մասին, բայց կարծես այդ սահմանը վերացել է, հա, այս մեր lifestyle-ի մեջ, երբ մենք ամեն ինչը սկսում ենք ցույց տալ, մի տեսակ կարծես այդ էլեգանտությունն էլ է շատ ժամանակ կորում, որովհետև ցույց ես տալիս բաներ, ցույց ենք տալիս բաներ, որոնք գուցե պետք չի ցույց տալ։ Հաշվի առնելով քո lifestyle-ը ներկայացնող բլոգը, որ քեզ շատ մարդիկ են հետևում, ինձ հետաքրքիր է քո կարծիքը։ Ես կարծում եմ, որ մեդիայում իրականում ամեն մարդ ընտրում է ինքը, թե ինչ ցույց տա եւ ինչ փոխանցի լսարանին։ Կամ մարդ, որ ընդհանրապես չի հետևում ոչ մի սահմանագծի եւ տեղադրում է ցանկացած բան իր կյանքի վրա բերել եւ դա իր համար նորմալ է։ Բայց կարծում եմ, որ դա ոչ թե վատ է ունենալ լսարան կամ ունենալ սոց ինչ որ կայք, որի միջոցով կարելի է փոխանցել մարդկանց չգիտեմ, ինչ որ օգտակար բան, դա լավ է, ուղղակի դա պիտի ճիշտ օգտագործվի։ Այսինքն նույնիսկ եթե դու ցույց ես տալի քո կյանքը, բնականաբար բոլորիս կյանքում էլ կան տարբեր իրավիճակներ, որոնք որ չգիտեմ, կամ ստանդարտից դուրս են, կամ ստանդարտների, մյուսի ստանդարտներին չեն համապատասխանում, բնականաբար դրանց մասին չի խոսքը, բայց կան բաներ, որոնք որ դու գիտակցելով, որ դա կարող է մեկին օգնել կամ մեկի համար օգտակար լինել, դու հակառակը պիտի դա անես։ Ուղղակի անելս պիտի նախ հասանելի անես, հասանելի լեզվով, որ, չգիտեմ, թեկուզ երեխան նայի ու հասկանա դա։ Նույն ինչի մասին, որ մենք խոսում ենք հիմա, նույն էթիկետը, եթե կարելի է դա փոխանցել եւ մարդիկ, չգիտեմ, այդ քո սթորին 15 վայրկյանանոց նայելով մի բան սովորեն, կարծում եմ, որ պետք է անել։ Ուղղակի ամեն մեկս ընտրում է, թե ինքը ինչ փոխանցի։ Մենք կարող ենք ընտրել լավը, կարող ենք ընտրել, չգիտեմ, վատը, ծայրահեղություններ կան։ Պետք է ընտրել գոնե միջինը, որ կարողանանք ոչ թե տենց ինչ որ կատաստրոֆիկ բաներ փոխանցել, այլ տենց մինիմալը գոնե փոխանցել ու մանավանդ են մարդիկ, ովքեր ունեն մեծ լսարան, իրենցից կարծում եմ, որ շատ բան է կախված, որովհետև մարդիկ նայում են ու դա իրենց վրա ազդում է։ Ուզենք, չուզենք, դա ուղղակի տենց, չգիտեմ, մեկը ազդում է, դու լսես, ասես, չէ, դա ինձ չի հետաքրքրում, մեկը դա քո մեջ մնում է, ու ինչ-որ միտեղ դա դուրս է գալիս, դրա համար պետք է փոխանցելուց ու այդ ամեն ինչը վարելուց, նույն թեկուզ ինչ-որ սոց ցանցը, պետք է մտածել, որ քեզ հետևում են ու կարող է քո մի խոսքից շատ բան փոխվի դիմացինի կյանքում։ Սոֆա, ձեր տանը մի քանի սերունդ են ապրում եւ յուրաքանչյուր իր գործի մեջ կայացած, յուրաքանչյուրը հետաքրքիր, այլ չասեմ, որ հայտնի եւ տաղանդավոր։ Այ այսօր արդեն եթե փորձենք վերլուծել, այս հատկապես եթե 3 կանանց մասին ենք խոսում, շատ մեծ է տարբերությունը 3 սերունդների։ Ինչ շատ դժվար է այդ հարցին պատասխանել, ես ընդհանրապես չեմ զգում, ես որ չեմ զգում այդ տարբերությունը, բայց ես գտնում եմ, որ այդ մոտեցումը ընտանիք խոսքին, այդ ընտանիքը, երբ որ ապրում են մի քանի սերունդներ, թեկուզ 3 սերունդ, որտեղ կա տատիկ, պապիկ, մամա, պապա, երեխա, թոր, դու պատկերացնու այդ դա ընտանիքը, այդ մոտեցումը հիմա կորել է, այդ մոտեցումը չկա հիմա, բոլոր երիտասարդները ուզում են ապրեն առանձին։ Դե իսկ ասում ենք սոֆան էլ, եթե օրինակ հիմա հարցնեն, կարծում եմ, որ այո, բայց եւ այդ ընտանիքում տարբեր տրադիցիաներ կա, որը սերնդից սերուն դու պահպանում ես։ Իսկ բարդությունները որոնք են։ Բարդություն ես չեմ տեսնում, ես տեսնում եմ դրա մեջ ուրախություն, դու գալիս ես տուն, դու ամբողջ օրը տանը չես եղել եւ հավաքվում են բոլորը իրար հետ, դա գիտեք ինչ ուրախություն է։ Երբ որ մեծ ուրախություն է, բայց երբ այդ սերունդների տարբերությունը գաղափարային տարբերությունը մեծ չէ, իսկ ձեր ընտանիքում կարծում գաղափարային տարբերությունը երևի մեծ չի, հա Սոֆ։ Ես չեմ զգում, գիտեք, ես չեմ զգում ոչ իմ տարիքը, ոչ մեկ-մեկ մոռանում եմ Սոֆիչկան, քանի տարեկան է Զառան, քան մեկ-մեկ իր տարիքը ասում է Զառը, դու ինձ համար ո՞նց կայիր, երբ որ մեր տուն մոտար այդտենց էլ կաս, ամուսնուս միշտ ասում, դու 36 տարեկան ես։ Այդ տարիքում հանդիպել ենք, այդ տարիքում եմ մնացել։ Այդ տարիքում ես շատ եմ սիրում, երբ որ մեր տունը
լիքնա, մարդկանցով, որ հյուրեր են գալ, մենք սիրում ենք, այդ մի քիչ առաջ խոսում ենք ձեզ հետ, որ այդ տրադիցիան մի քիչ չկա հիմա հայկական ընտանիքներում, մենք առաջ հյուր ենք գնում, հյուր է գալի մեր տուն, հիմա գնանք կաֆե, գնանք ռեստորան, գնանք ընդեղ շփվենք, գնանք, բայց դրա մեջ ինչ-որ մի լավ ջերմ բան կար, երբ որ ու մենք դա աշխատում ենք պահպանել, մեր տուն շատ են գալի մեր ընկերները, Զարայի, Սոֆիչկայի, մենք սիրում ենք տենց պահպանել դա, դա պետք է։ Սով, ավակ սերնդի տեսանկյուններ սա, երբ ուզում են մեծ ընտանիք, երեխաներ իրար հետ լինեն, բոլորը հաշտ ու համերաշխ լինեն, բայց շատ ժամանակ ավելի երիտասարդները, հատկապես թոռնիկները, հատկապես անցումային շրջանում էլ չասեմ, բոլորի իրենց նյարդերին ազդում են և չեն ուզում մեծ ընտանիք, ուրեմն ամեն մեկը իրենց անկյունը և նույնիսկ մայրիկ-հայրիկը չխանգարեն, և այդ մեծ ընտանիքի բարդությունը, որովհետև նաև շատ ժամանակ փոքրերը ավելի շատ են զգում։ Իրականում ես շատ սիրում եմ մեծ ընտանիք, մեր ընտանիքում միշտ եղել են մի քանի սերունդներ, ես դա շատ միշտ սիրել եմ, գնահատել եմ և ինձ եղել է շատ հաճելի դա, որովհետև մենք մեր երեկոները միշտ ինչ-որ սենց մի հատ ունիկալ ձևով են անցնում, բնականաբար երբ որ դու լինես, օրինակ դու և քո ամուսնուդ, այդ ուրախությունը, այդ սենց ջերմությունը էլի կլինի, բայց դա կլինի արդեն լրիվ ուրիշ ձևաչափով։ Չէ, բայց դու ինձ ասա, դու ուզում ես, չէ՞, որ ամուսնանաս առանձինը։ Նե։ Հիմա այստեղ այդ միֆը քանդվում է, մի հատ ասա, ուզում ես թե չէ։ Իրականում այդ թեման մեր տունը շատ հաճախ է պատտվում, դեռ իրականում չկա պլաններում իմ ամուսնանալ և գնալ, բայց նայեք, հիմա որ ասեմ ես կուզենամ գնամ առանձին ապրեմ, կմտածեն, որ մեր տանը ինչ-որ տենց ուղող խնդիրներ կան և ես դա տեսել եմ և չեմ ուզում ապրեմ իմ օրինակ ամուսնու ընտանիքի հետ, բայց իրականում դա չի պատճառը, մեր տանը երբեք խնդիրներ չեն եղել, ինչքան էլ դա բոլորի համար տարօրինակ և անհասանելի է և անհասկանալի է, բայց իրականում մեր տանը չեն լինում տենց ինչ-որ խնդիրներ ու մենք երբեք չենք վիճում, որ ես օրինակ դա… Դու մի շերվի հարցիտ, Սոֆա… Դա տեսնեմ ու չուզենամ, բայց հարց ուրիշ բանա, ես դեմ չեմ օրինակ մոտիկ ապրելու, տատայի դեմ կխտրում, ինքը շատ գոչի իրականում իմ այդ որոշումից, որ ես երբ որ պահակա որոշնամ, որ պիտի ամուսնանամ, ես ցանկանում եմ առանձին ապրել, բայց էլի ասեմ, նայած իրավիճակ, միգուցե ես որոշամ, որ չգիտեմ այդ ամուսնանալու պահակա ու ես որոշամ, որ չէ, ես ուզում եմ ապրեմ իմ ամուսնու ընտանիքի հետ, շատ հնարավոր է։ Սիրահարված ես։ Ոչ։ Ինչու, այսքան երիտասարդ։ Լավ, այդ ոչ չեմ ուզում, չեմ ուզում ասեմ ոչ, ուղղակի ես իմ անձնականի մասին չեմ ուզում։ Բայց սիրահարված ես։ Ես միշտ եմ սիրահարված։ Բրավո։ Ինքը կյանքն է սիրում։ Գիտեք, երիտասարդ աղջիկների մոտ ինչ մի հատ փոքրիկ sense problem կա, երբ որ իրանք հասկանան, որ սիրահարվածությունը և սերը տարբեր բաներ են, իրանք այլ ձևով կնային կյանքին, սիրահարվածությունը, երբ որ դու չես նկատում իրաթերությունները մարդում, իսկ սիրելը, երբ դու տեսնում ես, կագդա դի վիճեշ իվո դաստոյնստվը, իրա առավելությունները, այդ տարբերությունը դա է, դրա համար պետք է յուրաքանչյուր աղջիկ, ոչ թե, նա դա սկզբից, դա սեր է, թե ուղղակի սիրահարվածություն է։ Ես վերջերս մտածում էի հարցի շուրջ և հասկանում էի, որ հրաշալի կլինի, իհարկե շատ հեքիաթային է հնչում, երբ սերն ու սիրահարվածությունը իրար հետ լինի, որտեղ սիրահարվածությունն էլ մի բան ունի, որ սերը չունի, այդ թրթիրը, այդ եթերային վիճակը, սերը մի տեսակ շատ իհարկե խորուն, շատ, այո, երբ դու հասկանում ես, որ դա աստվածային էսպես մոտեցում է մարդու հանդեպ, բայց սիրահարվածությունը լոխր մի վիճակ է, որ… Համաձայն եմ, բայց այ Սոֆանի վրա միշտ զարմանում եմ, ասմա տատա, ես ձեզ նամեմ, կարող այմ այ երևի մի ամիս առաջ էր, թե մի 20 օր առաջ էր, ասում Սով պատկերացնես, մարդոն սեն ձերքը դրեց ձերքիս ու ես ոնց որ 18 տարեկան փշակ հաղվեցի։ Այ մեր տան այնքան իրականում սիրուն կադրեր կան, մեկ-մեկ, որ ես անցնում, ես սենց օրինակ չի եմ, չոր հեռավսից մեջ, սենց գնում եմ իմ համար, բարձրանում եմ իմ սենյակ, մեկ է տեսնում իրանք,
Ինքնույն համուսինը, սենց գրկված, երջանիկ, օթերում, ոչինչ չեն նկատում անգամ, որ ես տեղով անցա, չանցա, իրանք իրանց համար բացած են մարդին, իրանք նստում են, սենց երջանիկ, մեկ է բարձրաման վերև, տենում մամաս պապայիս հետ, սենց երջանիկ, նստած, մի խոսքով մեր տանը տենց բանը սերա տիրում օթում. Դա շատ կարևոր է, կարևոր է։ Ես առաջարկում եմ գինին փոխեք և թեման թնդացնենք։ Շատ լավ թեմա է, մենք սրա մասին անպայման կխոսենք հիմնական ուտեստի և կարմիր գինի շուտ։ Եկեք սիրոկենացը։ Որովհետև ամեն ինչը սկսվում է հենց սերից։ Ամեն ինչ։ Սիրում ես քո աշխատանքը, սիրում ես այս մարդուն, սիրում ես այն ինչ, որ քեզ շրջապատում է։ Եթե դու կարողանաս, ասում է, երբ մարդը, երբ իրա հոգին արև է սիրում, են անձրևոտ օրվա ժամանակեր, երբ որ անձրև է գալի, դու էլի ինքան լավ ես կեզ ունոց, որ արև լինի, որտև հոգի տատենց, այդով բոլորի հոգում արև լինի, ու իրանք լավը տեսնեմ, ոչ թե վատը. Ես շատ եմ ուզում, որ մարդկանց մեջ այդ չարությունը, այդ չեմ կարող անգամ խոսքեր գտնել, որովհետև չգիտեմ ոնց կարելի է մարդկանց փոխել, ոնց կարելի է հասկացնել, որ ինչքան դուք բարի եք, ինչքան դուք արդար եք, ինչքան դուք յուրաքանչյուրի նկատմամբ, ամեն ինչ է նկատմամբ, ուրիշ աչկերով եք նայում, ոչ մի կնոջ մեջ չարություն չպետք, ես միշտ ասում եմ, չարությունը դա հիվանդությունը, ոչ թե ուղակի, այլ դու հիվանդագին մարդ ես դառնում, լիարդը տատեղից դուրս գալի, չգիտեմ, մեջ կտա ցավում, էսա ցավում, էնա ցավում, մարդ պետք է մտածի, ինչի է իր մոտ սկսվում ինչ-որ ցավեր, միգուցե այդ բացասական այն ինչ-որ մտնում է քո մեջ, դա է ազդում քո առողջության վրա, ոչ թե խոսքը նրա մասին չի, որ մարդ մի քիչ չաղանում է և լիարդը կարող է լավ չզգա, իրան չէ, դրա մասին չի, որտև դա հիմա 80%-ի պրոբլեմն է, դրա մասին չի խոսք, ընդհանրապես, մարդ ինչքան բարի է ինձ տում է, այդքան, և դրա իր դեմքի վրա է դա երևում, և իր ներքինը ուրիշ ձևի է, և իր մոտեցումը դեպի մարդկանց, երեխա, տատիկ, պապիկ, ամեն ինչ ուրիշ ձևի է, ուղղակի աղաչում եմ, խնդրում եմ բոլորին, մի եղեք այդքան նախանձ, մոռացեք նախանձը ինչ բան է։ Ամեն, ավելացնելու ոչ ձեր ասածով, այո, ես միայն ուրախ կլինեմ։ Հիմա ուզում եմ ցույց տալ, թե ինչ գեղեցիկ, մաքուր, համեղ և լավ բնավորությամբ երկու սիբաս ձուկիկ ունեմ ես, կներեք սիբոսներ ջան, կներեք, ես չէի ուզում, բայց ուրիշ տարբերակ չկաց, ես պետք է սարքեմ և ուտենք։ Սկսում ենք թավան տաքացնելուց, առատ ձիթայուղ, ծովի ձկան վրա անում ենք ծովի աղ, կինոպլաշատ կայա, ես ես պայմաններ մի ու կարար, դրամադրվեք, որովհետև հիմա հեշտ չի լինելու, ոչիկը մնարդեց, ավելացնում եմ սխտոր, նեք մարդիկ կան, որ սխտոր չեն օգտագործում իրանց խոհանոցում, ոնց են ապրում, մի փոքր չիլի պղպեղ, պտտում ենք, ավելացնում ենք չերի լոլիկներ, լսի, եթե սենց դնեմ շատ կլնգեն ինձ, սպիտակինի, այս լիկումն էլ ինձ, ուվ, սիբաս ձուկը արդեն պատրաստ է, հիմա պետք է փշահանանեմ և մանրացնեմ, որ հյուրերիս ավելի հարմար լինի վայելելու համար։ Ոյ, ինչ գեղեցկություն։ Ոյ, ոյ, շատ համով կրին, շատ։ Շատ ախորժալի տեսքում։ Զգուշացնեմ իմը, որ քիչ է, դա… Իմ մեղքը չի։ Հախնդրանքն էր իմ, որ ինչ շատ կիչ դնի։ Բարի ախորժակ, այո, կարմիր գինով, իդեպ գինին հնեցվել է կարասներում, կավե կարասներում և 2021 թվականի այդ տարվա բերքի մի քանի տեսակի խաղողներից է պատրաստված թարիրի կարասումը։ Ես սիրում եմ, որ ինչ հաճելի վերջ ապիսով ճանում, ես սպասում էի այս արտահայտությանը, այո,
Deci bolurile gali sunt mai cât și mătați. Mă rog, dar se nu gânume, nu? Dar să ne șaură, că nici oameni ce încărnă gânăm cu bachii este. Grinci, noriți e mără. Noriți e mără. Zer genață. Oi, șnorakalu. Tu aincan gheretic e ca oameni nici patrastum, aincan ceașacov, aincan estetica ca oameni nici mici. Șnorakalu. Tu crașchic. Gitec, երկրորդ եթերաշրջան է, դուք առաջին մարդն եք, որ հենց ինձ համար կենաց բարձրացրեց, շնորհակալություն ապրեք։ Ես կարծում եմ, որ դրանից հետո դա բոլորը կանեն։ Մերսի, շնորհակալություն, պետք է կենացը միշտ պետք է խմել ու ձեզ մեծարել։ Շնորհակալ եմ շատ։ Հրաշքին եք։ Մերսի։ Եվ ասում է հրաշք կինեք մի մարդ, որ մինչև այսօր խելքահան է անում արդյոք գեղեցկությանը։ Այդպես է, որ մտնում ես մի տեղ, զգում ես, չէ՞, տատիկի հանդեպ սենց այդ հայացքը։ Հա, այդ միշտ էնց է։ Ու չի փոփոխվում այդ։ Տիկին Սոֆի։ Ճիշտ այնքը չի սիրում, որ դրա մասին խոսում են։ Չէ, բայց ինձ հիմա հարցը այստեղ միմյանց մեծարելը, միմյանց այսպես հատուկ բաներ ասելը չլինի։ Ինձ համար հիմա իսկապես որպես կին, ով հուսամ դեռ պատրաստվում է ծերություն տեսնել կամ մեծություն տեսնել։ Դա էլ է երջանկություն, որ դու հասնես այդ տարիքը։ Հա, հիմա ինձ հետաքրքիր է, այո, լավ ո՞նց անենք, որ իսկապես կարողանանք պահպանել թե հմայքը, թե թարմությունը, թե գեղեցկությունը, ինչ որ հատուկ բաներ է պետք դրա համար անել։ Չէ, կարծում եմ ոչ մի բան, ուղղակի ես երևի ինձ շարժումն է օգնում միգուցե։ Ասեմ, որ մեզ մոտ հիմա, մենք ունենք մի 15 դպրոց արդեն, տարբեր թաղամասերում, տարբեր և դա արվեց միայն ծնողների համար, որովհետև հիմա ահավորա քաղաքում, որ իրենք շատ նեղություն չքաշեն, և ասեմ, որ ինքան մամաներ ու տատիկներ են գալիս հիմա մեզ մոտ, այդ սիրողական խմբեր, ու իրանք պարում են, իրանք շարժվում են, ես իրանց միշտ ասում եմ, որ ուզում եք մնալ երիտասարդ, ուրեմն շատ շարժվեք, շատ քայլեք, պարեք և գալիս են, ասեմ, որ ամուսիններ են գալի հիմա շատ, ամուսիններ են գալիս։ Իսկ արդյոք հնարավոր է այդ ներքին հմայքը ինչ-որ մի ձև մարզել, կա դրա ձև, դրան ձև, թե դա իծնե է, կամ ունես, կամ չունես, թե կան մեխանիզմներ, որ կարելի է վերջիվերջո այդ ներքին հմայքն էլ մարզել։ Կարծում եմ կարելի է։ Ինչպես։ Սկսենք նրանից, որ աղջիկը, որ մեծանում է ընտանիքում, ինքը տեսնում է, մամա սենց հանստում, թե մաման միշտ ձիք հանստում, երեխան վերցնում է այն, ինչ տեսնում է, ու այն ես շատ եմ նկատել, այն կանայք, որոնք ավելի կանացի են, իրանց երեխաներն էլ են այդպես։ Երեխաներն են ավելի հանգիստ, իրանք սիրուն նստում են, սիրուն կանգնում են, նայելով են սովորում։ Ճիշտ է, դու էլ կարող ես նկատողություն անես, ասես, օրինակ եղել է դեպք, Սոֆիա նկարվել է, փոքրեր են ժամը, ասում Սոֆիա ջան, ֆոտիկ ֆոտը ճիշտ չես դնում, նստելուց պետք է այսպես նստես, ու ինքը դա անկալում է, ինքը դա ընդունում է, դրա համար հիմա, որ ինձ ասում են ձեր թոռնիկը ինչ կանացի է, ինչ նոր, որովհետև ինքը սովորում է այդ ամեն ինչը, ինքը նայում է, սովորում է և դա ճիշտ է։ Ես իմ առաջին հարցի մասին չեմ մոռացել միջայլոց, մենք այսպես թեման փոխեցինք, առաջ գնացինք, բայց ես ուզում եմ իմանալ այդ ձեր ընկերության գաղտնիքը նաև, որովհետև ես հասկանում եմ, որ այստեղ ոչ թե տատիկ թոռնիկ ու մայրիկ հարաբերություններ են, այստեղ ինչ-որ մի ուրիշ կապ կարծես լինի։ Ասեմ, օրինակ մեզ շատ բանա կապում իրար հետ։ Օրինակ։ Ես արվեստի մեջ եմ, ամուսինս երաժիշտ էր, բայց ամուսինս մի ունիկալ անձնավորություն է, իր ձեռքից ամեն ինչ է գալիս, Հովանեսը իմ տղաս անում է այն ամենի ինչ արվեստին է վերաբերվում, բոլոր դպրոցների ինքն է բացվում, սա ադմինիստրատիվ աշխատանքը ինքն է արվեստի կառավարում է, ինչը հիմա շատ պակասում եմ ես։ Դու ոչ, դու զբաղվի արվեստով, մնացածը ես կանեմ, նայք ես զբաղվում եմ արվեստով, Սովկան արվեստի մեջ է, Զարջկան արվեստի մեջ է, այդ ամեն ինչը մեզ կապում է, որտև ինչ-որ ընդհանուր բան կա,
Այդ դա է, որ մեզ կապում է իրա։ Ես վերջերս անընդհատ հետևում եմ և տեսնում եմ, որ ձեր երյակի այսպես ռիլերը շատ մեծ արձագանք են ստանում, շատ սիրվում են, շատ դիտվում են, շատ տարածում են, ինձ թվում է, ես գիտեմ դա իհարկե ու գաղափարն է, հեշտ է համոզել ավակ սերնդին, որ եկեք սենց բան անենք, լավ, եկեք իրար հետ հակնվենք, եկեք փոխվենք, եկեք պարենք, եկեք զվարճանանք. Իրականում… Բաղաչ կներես, Սոֆա ջան, ցավը տան, կներես. Վաղը չեմ ես օրը կարծեմ, նորից տենց բանը սպասում։ Հայ, մա միատ տենց բանը մտածել։ Հանգար չասես, տատա չէ, չէ։ Ես իրան արդեմ ես հասկացել եմ ձևը, ես իրան պտի մի շապած շուտ ասեմ, ինքը տրամադրվի, պատրաստվի, հոգեբանական, դրան գա, որ չէ ձև չկա, դրանից բան խուսափելու, մեկա պտի նկարվի, ուտենց ինքը համաձայն ա վերջում իհարկե։ Իրականում այդ ամեն ինչը սկսվեց, երբ որ COVID կար, մենք իրականում չգիտեմ ուրիշների ընտանիքում ոնց, մեր ընտանիքը շատ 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 լավ անցկացրել այդ COVID-յան շրջանը, ինչի համար որովհետև մենք բոլորս տանն էինք եւ մենք այնքան զբաղմունք ենք մեզ գտել, մենք առավոտ առնանում էինք, գնում էինք քայլելու, վազելու մեր մոտ հենց, հետո մենք գալիս էինք տուն, մենք չգիտեմ խաղեր էինք խաղում միասին, դա ոչ մեկ աշխատանքի չէր, բոլորս տանն էինք, մեր երանելի վիճակ։ Հա, իրականում երանելի վիճակ էր, որովհետև բոլորս վերջապես տանն էինք եւ կարողանում էինք շփվել իրար հետ։ Եվ այդ շրջանում մենք նկարեցինք մեր առաջին TikTok-ը, որը որ եթե չեմ սխալվում, շալախոյ տակ ենք նկարել, ասենց կոստյումներ էին գնացել։ Ցույց տուրելի մի հատ։ Եթե Սոֆան հավաքած լինի այն մեր ոչ նորմալ TikTok-ները, հիսա մի օր պետք է անենք, Սոֆ։ Այդ դա արժեր ցույց տա։ Ուրեմն մի անգամ, դե քանի որ ոնց որ դնում ենք այդ բանը նկարվում, հա։ Ահա։ Մի վարկյա, չուն, ահա, հեսը։ Ուտենց սկսվեց այդ ամենչը COVID-յան շրջանից, մի կերպ իրանց համոզեցի ես, որ չեկեք նկարենք, որտեվ մեր հասարակությունում հիմա չկա շատ մատրից վրա կարամ հաշվում, որ կա 3 սերուն, ովքեր որ հանրությանը հայտնի դեմքեր են եւ արվեստի մեջ են։ Դրա համար ասցի, քանի որ մենք տենց մի քիչ ունիկալ երևույթ է, կոնցեպտ ենք, այո։ Տենց որոշեցինք, որ նկարենք, ճիշտ է, սկզբում դժվար դրվեց, տատան բաներ անում, դիմադրում էր, ինքը ինքը չէր համաձայնվում, մեջ մաման համաձայնում էր, մաման էլ, ոյ Սոֆա չի ամոթ այդ, ինչ ա կնայեն, կասեն, ասի վսյո, մոռացեք ինչ կասեն, մոռացեք ինչ բաբշե կարան խոսեն, նկարում ենք ու վերջ։ Այո, ինչի համաձայնեցիք։ Տարբերակ չկար էլ միջան։ Կոզերքը հնարավոր չէ։ Տերորի է ենթարկում, սարսափելի։ Չէ, գալիս է ժամանակ, երբ որ դու էլ չես ուզում մտածես, ինչ կասեն, ինձ չեն ասեն, ինձ հաճելի է իմ թորնիկի, իմ հարսիկի հետ ինչ-որ բան անել, ես չեմ, հիմա չեմ մտածելու, ով ինչ ասեց, ոնց ասեց, ինչ ռեակցիա տվեց, ինձ դա ընդհանրապես չի հետաքրքրում։ Այս կոնցեպտը աշխատեց, ես ինչից եմ վերլուծություն անում, որտեղ հասկացա, որ բավականին նաև կոմերցիոն առաջարկներ ունեցակ, երբ գովազդատուները հասկացան, որ իսկապես 3 սերունդ իրար հետ, 3-ն հմայիչ, 3-ն էլ գեղեցիկ տաղանդավոր, ինչու ոչ, կարելի է եւ համագործակցել։ Ո՞վ է ձեր ընտանիքում քննարկում կոմերցիոն համագործակցություն։ Ինչի մասն է խոսքը։ Իրեն չեմ խառնվում։ Ճիշտ ասում եմ։ Բայց հիմա ինչ կա։ Չէ, բայց իրականությունն է, որտեղ առաջինը իրան են զանգահարում։ Իրան չեն իմանում մինչև վերջի օրը։ Ասենք ես գալիս եմ, ասեմ, «Սյո, վաղ ունենք սյոմկա, ես ենք անում, ես ենք հագնում, սյո, ես ենք նկարում»։ Ասեք, որ այդ կոմերցիոն գումարի ձեզ տալիս է գոնե։ Խնդրում եմ։ Չէ, ես երբեք չեմ ձեզ։ Չէ, արդյոք չկա։ Էդ է չէ։ Ես շատ անգամ անվճարում եմ։ Ամբողջ մեկ անվճար չնիկա, պրոստե այդ գումարը ես չեմ տալիս իրան, որտեվ այդ գումարը մնում է այդ հաշվի վրա։ Որ ինչ լինի։ Չգիտեմ, այդ ուղղակի տենց դրած է այդ հաշվի վրա, ոչ մի ինչ-որ նպատակ դեռ չունի։ Իսկ հեյթերներ շատ կան, մարդիկ, ովքեր այ մամայի ասած կնայեն, կասեն սենց, կասեն նենց, շատ են այդ մարդիկ, որ իրականում հիմնականում լավ բաներ են գրում։ Ես ձեզ ասեմ, հա, հիմնականում լավ բաներ են գրում, բայց դե բնականաբար մեր հասարակության մեջ կան տենց ունիկալ դեմքեր, ովքեր որ հարկ են համարում տանելստաց, հա, ինչ-որ մի բան գրել, բայց իրանք մեզ չեն խանգարում, մենք սիրում ենք իրանց եւ
Շնորհակալ ենք, որ իրենց ժամանակը տրամադրում են մեզ, գրում են տենց բաներ մեզ, մեզ չի խանգարում և մենք նույնիսկ չենք կարդում։ Դա չգիտեմ, այդ օրինակ բաներ կան, որ գցում են ինչ-որ մեր մասին, ես քան որ չունեմ Facebook, իսկ Instagram շատ ուշուշ է բերում իմ մոտ այդ բաները։ Իմ ընկերուհիները օրինակ ուղարկում ասում են, տեսել ես ինչ են գցել բան, ես տենց եմ իմանում, որ ինչ-որ բան մեր մասին գցել են, թե չէ մենք չենք հետևում, մենք անում ենք մեր գործը, կար մարդիկ, ովքեր մեզ սիրում են, կար մարդիկ, ովքեր չեն սիրում։ Բայց մենք բոլորի սիրում ենք։ Բրավո։ Ես օրինակ փոքր հասակից սոֆային միշտ ասել եմ ու այդ թեման մեր տաննա միշտ, որ պետք է կարողանաս ներել, երբ որ դու ներում ես բոլորին քո հոգու մեջ, քո հոգին մաքուր է։ Ինչ սոֆա, բայց արվեստը շատ դաժան բան է, հատկապես պարուհիների ոլորտում։ Ես չեմ չարացել ու չեմ զայրացել։ Բայց ոնց է ներել եք մարդկանց, ովքեր փորձել են սահմանափակել, կտրել թևերը։ Ահա, եղել է, շատ դեպքեր ա եղել, բայց ես երբևէ չեմ էլ ասել, որ իմանում եմ, չեմ էլ զայրացել, չեմ, չգիտեմ։ Իսկ ոնց ա լինում։ Ես միայն իրեն բոլորին սիրում եմ իրանց, ես կարող ա իրանց չսիրեմ, ես այդ մարդկանց էլ չեմ թողնի իրանք ինձ մոտենան, ես կարող ա բարևեմ անցնեմ, նա արդեն իմ հոգում չի, բայց ես ինքս իրենց բոլորին ներել եմ, իսկ դա շատ կարևոր բան է ինձ համար։ Հատկապես սպարի ոլորտը դաժան է, այդ ամեն ինչը իմանալով և այդ ամեն ինչի մեջով անցնելով, ո՞նց թողեցիք, որ սոֆան էլ բռնի այդ ճանապարհը։ Ես դժգոհ չեմ ճանապարհից, մենք լավ ընտանիք ունեինք, բարեպետական անսամբլում, լավ կոլեկտիվ էր, բայց մեկ էլ Սոֆի Դևոյանը դուրս է թռչում ընդհանրից։ Ոչինչ, գիտեք, այդպես առանձնանում է, յուրահատուկ է դառնում։ Յուրաքանչյուր իր տեղ ուներ իհարկե այդ անսամբլում, ու ես շատ իրանց ջերմ եմ բոլորին հիշում և մինչ այսօրս, և կարծում եմ յուրաքանչյուր ճանապարհ, երբ որ դու անցնում ես, դու շատ բան ես սովորում։ Բայց հաջողության համար երբեմն չեն ներում մարդկանց, չէ՞։ Դե, չգիտեմ, ես երբեք չեմ նախանձել ոչ մեկին, սիրել եմ բոլորին ու, չգիտեմ… Դիվանագիտորեն հարցը փոխեց դեպի իրեն, իբրև ինքը պիտի չներել։ Ձեզ վստահ եմ հաջողության համար միշտ չի, որ ներել են, չէ՞, հաջողության համար։ Ինձ հիմա էլ չեն ներում շատերը, ես գիտեմ, եթե ինչ-որ մի կոնկուրս ա լինում և իմանում են, որ իմ երեխան է, իրեն կարող է չանցկացնեն, եթե ընդունվում են ինստիտուտ, իմանում են իմ երեխան է, շատ հնարավոր է, որ ցածր բալեր դնեն, ես իրեն զգուշացնում եմ։ Հա, մեր դպրոց երեխեքն ինձ լավ գիտեն այդ ամեն ինչը, բայց իրանք… Սովորելու ժամանակ էլ են իրանց ճնշում, դա էլ ա լինում, բայց ես միայն այդ մարդկանց լավ եմ վերաբերվում, թող իրանք ապրեն այնպես, ինչպես իրանք են ուզում ապրեն, ես ապրում եմ այս տարբերակով։ Եվ իմ երեխեքին էլ եմ ասում, երեխեք ջան, երբեք չնեղվեք, կանցնեք դուք այդ կոնկուրսը, չեք անցնի, դա կապ չունի, կարևորը դու երևում ես, դու մարդիկ կան, որ տեսնում են, գնահատում են ճիշտ։ Իսկ կա տենց մի հատ պատմություն, որ դու գիտես, որ այդ պատմությունը եղել է։ Ой, շատ կան տենց պատմություններ։ Չէ, բայց դա ունիկալ պատմություն, ինքը գիտես չի պատմի, բայց մենք հիմա պատմենք։ Ես գիտեմ, որ համերգներից մեկի ժամանակ, դե մութ է այդ կուլիսնամ, դու չոչ գալիս ես, նայմ ես կոշիկիտ մեջ բացում ես, տեսնես ինչ կա մեջ, առաքակրում դուրս ես գալիս, ու տենց իրա շատ լավ ընկերները, տենց իրա կոշիկների մեջ ասեղ ես, փոքր ասեղներ են դրել, ու ինքը տենց մտել է, հիմա չեմ էլ հիշում, ու ինքը տենց մտել է բեմ պարելու, ոտքեր լրիվ արյունոտվել են ու ծակվել են, բայց ինքը չի դադարեցնել պարելը, մինչև վերջ այդ համարը պարելա, դուրս է եկել, բայց վստահ եմ ինքը այդ եղել է, ինքը փակել է այդ էջը, անցել է, երբեք դրան էլ չի անդրադարձել։ Ես մենակ Վանուշ Գրասունչին ասի, որ Վանուշ Գրասունչ, ես չեմ կարող շարունակել պարել, բայց խնդրում եմ, թող դա մնա իմ ու ձեր գաղտնիք։ Մնաց այն ժամանակ, ինքը ասեց բոլորին, որ ես ոտքս եմ ոլորել, ես չուզեցի ոչ մեկը իմանար այն ժամանակ, որ ինչ-որ տենց բան ա եղել, գիտենք ես, գարդերոբշիցան և Վանուշ Գերասիմովիչ, ուրիշ ոչ մեկը։ Եվ հիմա դուք
Եվ այո։ Քաղցր բանի կարիք զգաց ես պատմությունից հետո։ Ինձ Լետոն Բեյքերից ուղարկել են շատ համեղ քաղցրավենիք։ Ուրեմն ընկերությունը, փոքրիկ ընկերությունը, որը հիմնել է մի հրաշք աղջիկ, հատկապես մասնագիտացված է կոճապղպեղով թխված քաբլիտների վրա։ Հիմա ցույց կտամ, թե ինչ գեղեցիկ թխված քաբլիտներ են ինձ ուղարկել։ Դարչինի կոճապղպեղի անուշ բույրը զգացվում է, եւ ես ունեմ չիզքեյք, շատերի սիրելի չիզքեյքը, որը կզարդարեմ հենց կոճապղպեղներով, ծաղիկներով։ Այո, չի կարողացի։ Ես Սոնային խնդրել էի, որ շաքարի փոշին թողնի ես անեմ, որ տեսնեք ինչպես կարելի է զարդարել, եթե դուք առանձին չիզքեյք եք պատվիրել և առանձին նաև կոճապղպեղով թխված քաբլիտներ։ Գերագույն հաճույք եմ ստանում, ճիշտ ասած։ Սկսում եմ զարդարել կոճապղպեղի թխված քաբլիտով, բայց չեմ համբերում ուզում եմ։ Շատ համեղ է, տաղանդավոր Սոնան, նաև կանանց և գեղեցկության տոնի արթիվ իմ հյուրերին ուղարկել է ծաղկե փնջեր, բայց ոչ թե իսկական ծաղիկներ, այլ կոճապղպեղով թխված քաբլիկներով հավաքված, ինձ շատ դուր է գալիս, ուսամ կհավանեն Սոֆին և Սոֆին։ Տիկին Սոֆի ջան, ես կանանց տոներին առանց ծաղիկների ձեզ չէի կարող պատողնել։ Մեկ ուղարկե։ Շատ շնորհակալ եմ, և ի՞նչ ծաղիկներ։ Սրանք, այո, խմորեղեն են, հա՞։ Այո, այո, մենք հիմա նաև միասին կփորձենք։ Ես առաջարկում եմ, դուք նաև ձեր չիզքեյքի հետ փորձեք կոճապղպեղով թխված քաբլիթը։ Վա, ինչ սիրուն է։ Մի հատ նայեք ինչ սիրունությունը ստեղ տիրում, իրանց մասն են խոսքը, էլի։ Ես առաջարկում եմ չիզքեյքը և կոճապղպեղով թխված քաբլիթը համադրենք հայկական լավագույն պորտվեյնի հետ, Պորտո Ռուբի, 3 տարի հնեցվել է ֆրանսիական կաղնետակառներում, և ասեմ, մի փոքր թունդ է, չվախենակ, բայց պիտի փորձենք։ Իսկ ես այսօր դեռ գործ ունեմ, ես այսօր դեռ պար պիտի բեմադրեմ։ Չեք կարող ասել, օրը ինչպես տարախտի, քան ինքն է, այդքան վստահ մի ասել, պիտի Սոֆի ջան։ Դեռ չգիտենք ինչ կլինի։ Դեռ չգիտենք ինչ է լինելու։ Ամեն ինչ սկսվում է գինուց։ Փորձենք մեզ քաղցր ընթաց մեր զրույցին։ Փորձենք ու շարունակենք։ Ու շատ համով։ Կրոսատա։ Մի քիչ ավելի թունդ է եւ ավելի շատ հնեցվածը։ Դնելու եմ, որ երեկոյան տանը ձեր ամուսնու հետ Եմ որ սենց գրկում եք, մեր այս սենց գրկում եք, ու մարդինի եք խմում, մի քիչ ավելի թունդ խմիչքով փոխարինեք։ Իրանք դեմ չեն։ Ոնց հա որ այսքան տարի հետո դեռ էլի այդ այս վիճակը մնացել է։ Չեմ կարող ասել, որ ասում են մարդ չի կարա այդքան տարի սիրահարված լինի, սուտ է։ Բայց ոնց։ Կարող եմ։ Չգիտեմ։ Ասեմ իրենց ֆենոմենը ինչումն է։ Ուրեմն իր ամուսինը իրան ամեն օր զարմացնում է։ Էդ է ֆենոմենը։ Ոնց ամեն տարբեր ձևերով իր ձեռքից նախ ամեն ինչ գալիս է ու ինքը ամեն օր որոշում է, որ ինչ-որ նոր բան պիտի պատրաստի կամ ինչ-որ նոր բան սարքի, ինքը կարող է ինչ-որ հին շկաֆ գտնի, սենց ու դա ռեստավրացիանի դառնա այդ լրիվ նոր բան ու տատան դրանից հալվում։ Բայց այստեղ կարևոր է, որ դա անողը, անողի կողքին լինի մարդով դրանից ուրախանում է եւ զարմանում է։ Ու ուժ է տալիս դրան։ Իսկ մի բան էլի հարցնեմ, այսքան տարիներ հետո այդ ֆիզիկական կոնտակտը էլի նույնքերպ հաճելի է լինում։ Երկը, ինչ կապ ունի դա։ Հա։ Հա։ Լավ։ Թեման փոխում ենք։ Ինչու չես նկարվում։ Վերջերս նկատում եմ, որ նոր սերիալներում քեզ չենք հանդիպում, ինչն է պատճառը։ Իրականում պատճառը ժամանակն է, որ հիմա չունեմ այդքան ազատ ժամանակ, ունեի մի քանի առաջարկ, բայց բոլորը մերժել եմ, իհարկե տատան այդքան գոհ չի, որ մերժել եմ, բայց անկեղծ կլինեմ, կասեմ, որ չկա դեռ նենց առաջարկ, որը որ ես լսեմ, ասեմ, վսյո, ես դա ուզում եմ, ես պատրաստ եմ նկարահանվել այդ դերում։ Այսինքն սցենարը չի բավարարում։
Ha, ինչ որ բոլորը իրար նման են հիմա, մանավանդ այդ սերիալները մեր, հեռուստա սերիալները, դրա համար ինչ որ սենց նոր բան ես ուզում, ուզում ես, որ կարողանա սենց արտահայտվել, թե կուզ է դերի մեջ, բայց դու քեզանով արտահայտվես, դեռ երևի չկա տենց սցենար, որի մեջ ես կուզենամ հանդես գալ, բայց ու հաստանում ես, չէ, որ անկախ դրանից, որ դու այսքան տարի նաև պարում ես, դպրոցը ունես եւ այլն եւ այլն, այնուամենայնիվ այդ սերիալները բերեցին շատ ավելի մեծ ճանաչողության։ Համաձայն եմ, դա ավելի հեշտ միջոց է, միանգամից երևալու, նորից երևալու շատերի աչքին, էկրաններին։ Համաձայն եմ, դրա մասին խոսք չկա, բայց հիմա չունեմ այդ ազատ ժամանակը, որ ունեի այն ժամանակ, երբ նկարահանվում է, հիմա իմ ամբողջ ուժերը պարի դպրոցին են սևեռված եւ հիմա տենց Moskvայում է սովորում, դա լա դժվար գնում է գալիս է, դա ժամանակավորում շատ։ Դա էլ բավականին ծանր եւ դժվար աշխատանք։ Որ ֆակուլտետում ես, որ ինստիտուտում ես։ Պարավերտի ռեժիսուրա եմ սովորում, գիտիսում, այնտեղի թատերական ինստիտուտն է, մնա հայտնի, այո։ Իսկ ասաց, որ տատիկը ուզում է, որ ինքը նկարահանվի սերիալներում։ Ուզում եմ ավելի շատ ուզում եմ իմանալով ձեր վերաբերմունքը արվեստին, ձեր հայ ֆիլմի կինոնկարահանումները եւ այլն եւ այլն։ Մի տեսակ ինձ համար բայց զարմանալի է, որ դու ուզում ես այդ սերիալային աշխարհի մեջ լինի Սոֆիչկան։ Ուզում եմ, որտեղ օրինակ ես շատ սիրով ու հաճույքով էի նկարահանում։ Դե հա, շատ սիրով։ Ուզում եմ, շատ եմ ուզում, որ գեղարվեստական ֆիլմում նկարահանեմ։ Դե դու ի՞նչ բան։ Շատ եմ ուզում, բայց իրոք եթե լավ սիրիալ լինի, ինչու՞ չէ, թող մի քիչ ինքը ավարտի, ես կարծում եմ անպայման կանդրադառնա այդ թեմայի։ Ամեն ինչ իր ժամանակին։ Դուք ինչու էիք չեք նկարում սերիալներում։ Ես հիմա չեմ ուզում։ Ինչու՞։ Ես էլ ժամանակ չունեմ, ես հիմա նոր պրոյեկտ եմ անում, ահա, եւ ամբողջ ժամանակս ուզում եմ դրան տրամադրեմ, ինքը շատ թանկ պրոյեկտ է, շատ օրիգինալ, մի քիչ անսովոր պրոյեկտ է, անում եմ Սուրեն Շահվերդյանի հետ, կոմպոզիտորը Կարեն Անանյանն է, արանժիրովշիկը Արա Թորոսյանն է, զգեստները կարում են Լիլիթ Միքայելյան Տերյան, Հարաջանովյան հոտ եմ առում այդ ամենը, եւ Արայիկ Գաբաջյանը, կարծում եմ նենց շատ ուժեղ թիմ է հավաքվել, իհարկե ուզում ենք ճիշտ ասած սկզբից, որ անպայման օրկեստր լիներ, Կարեն Դուրգարյանին դիմեցի, ինքը շատ մեծ հաճույքով համաձայնվեց, բայց ցավոք ես ուղղակի վախեցա, որ չկարողանանք այդ օրկեստրի ֆինանսական ծախսերը հոգալ, բայց դուք ի՞նչ խնդիր ունեք, շատ դժվար բան է դա, դե խնդիր չէ, նկատում եմ երկրի ամենափայլուն, ամենասիրելի տաղանդավոր արվեստագետներից, վաստակավոր արտիստներից մեկը, որ թվում է թե եթե ասի, որ ես նման նախագիծ եմ անում, պիտի ոչ միայն մասնավոր սպեկտրը նրա կողքին լինի, այլ նաև պետությունը, դե մենք դեռ այդ փուլում ենք։ Մենք այդ փուլում ենք, որտեվ ես դիմեցի մշակույթի նախարարություն եւ պատկերացեք, որ ես չգիտեմ ինչի մասին է խոսքը լինելու, ինչ գումարի մասին, բայց իրենք շատ ուրախացան այդ մեր պրոյեկտի վրա եւ ասացին, որ անպայման պատրաստ եք ամեն ինչ, մեզ դիմեք, մենք շատ ուրախ կլինենք։ Իրենք իրոք միշտ էլ այսպես հետաքրքիր պրոյեկտներ ֆինանսավորում են ու ճիշտ են անում։ Ու ես շնորհակալ եմ դրա համար շատ մշակույթի նախարարությանը։ Իսկ տեսնենք, մեզ իրոք սպոնսորա պետք, որովհետև ինքը թանկ հաճույքը։ Իհարկե։ Եթե ուզում ես լավ բան անել, ու մնայուն հաճույքը։ Ոնց հասկանում, շատ փակագծեր չենք կարող բացել։ Չէ, ցավոք չեմ կարող։ Իսկ կարող ենք ասել, ովքեր են ներգրավված Հոգու Երկարի։ Այո, Հոգու թատրոնը ներգրավված է Տիկին Դևանի գլխավորությամբ, այդ լինելու է պլաստիկ ներկայացում, դեռ այդքանը կարող ենք ասել, ոչ մի փակագծեր ավել չենք կարող բացել, որովհետև դղաներ են լինում։ Այո, քանի որ Պարի և Հոգու թատրոնում հիմա միայն աղջիկներ են, բայց այդ ներկայացման մեջ նաև լինելու են տղաներ։ Մենք հիմա կասինգ ենք հայտարարելու տղաբարողների։ Այո, մեզ 8 տղա է պետք։ Արտիստների, հա, երևի թե ոնց հասկանում եմ, ավելի շատ երևի միքս կլինի արտիստների։ Այո, միքս է լինելու։ Քոնե գրավածությունը ինչքանով է լինելու։
Ո, ես ինքս մասնակից եմ այդ ներկայացմանը, բայց հիմա կազմակերպչական հարցերով ենք արդեն, ոնց որ բոլորս մեր ուժերը ներենք դրել, հիմա այդ փուլում ենք, փորձում ենք միացենց իմի բերել, որ սկսենք արդեն նախագիծը, կարծում ենք, որ սեպտեմբերին արդեն կարողանանք հանդիսատեսի դատին ազնել։ Տկին Սոֆի, ես ուզում եմ մեր այս հանդիպումը նաև ծառայեցնենք նրան, որ մարդկանց մեկ անգամ ևս հիշեցնենք, որ պետք է պարել, պետք է կերտվել, եւ դա կարելի է անել Սոֆի Դևյանի հոգու եւ պարի թատրոնում։ Հիշեցնենք բարի դպրոցում, եկեք հիշեցնենք որտեղ կարող են գալ, 15 դպրոցները որտեղ են, ինչպես դիմեն, որովհետև ճիշտ է տարիներ շարունակ դուք պրոպագանդել եք, խոսել եք ոչ միայն ձեր դպրոցները, այլև ոլորտի զարգացման մասին, ինչը շատ կարևոր է, բայց գուցե լինեն մարդիկ, որ չիմանան ուր դիմեն, ինչպես դիմեն, ոնց գտնեն։ Դա Սոֆիչկա։ Սոֆիչկա, որպես ես հասկանում, նա պրոդյուսերական բանականին բակ գործ է ու Պարողի մասնակիտությունը իր հետ սահմանափակումներ է բերում նախ եւ առաջ տարիքային։ Նա հասկանում է, որ ինչ որ մի տարիքից սկսած այլևս այդ հարցը կարող չտակ նայելով ձեր ձախքով։ Բեմում, հա, բեմում, բայց այդ եմ ուզում հասկանալ, բայց հիմնականում ֆենոմենալ է, երբ որ տարիքով պարողը շարունակում է մինչև երկար տարիներ պարել եւ բեմում։ Ուրեմն հիմա ուզում եմ գնամ շտանգա պարապեմ։ Պարապեք։ Ուզում եմ, արդեն որոշել եմ, Սոֆիչկան էլ գիտի, հեսա գնալու եմ։ Չքան ծանր բան կա, փորձում եմ։ Վերջին անգամ երբեք բեմ մտել որպես պարող։ Հուլիսին, հուլիսին ունեինք, օյ չէ, Չիկի ջանի, Վահագնես Չիկի ջանի հոբելյանական համերգներ եւ մենք մասնակցեցինք երկուսով։ Ոդ շատ հուզիչ էր մայստրոն բեմում, երբ որ կանգնեց ու սկսեց սենց ձեռքը բարձրացրեց, ես այսպես փշակվել էի կուլիսներում։ Մենք իրար հետ հենց վերջի գնացել էինք մենք շնորհավորել։ Շնորհակալ եմ շատ, շատ մերսի։ Շնորհակալ եմ եւ ձեզ բոլորիդ։ Այ շատ շնորհակալ եմ։ Ես էս վերջի գրկելը շատ եմ հրավիրել։ Եվ առանց սցենարով վերջում գրկել։ Գիտեք ինչ կարևոր է այդ պրիկասնալին։ Ես ողջույն։ Անպայման գրեք մեկնաբանություններում, թե ինչ կարծիք ունեք մեր հանդիպման մասին, ինչը հավանեցիք, ինչը չհավանեցիք, և անպայման նշեք, թե էլում կուզենայիք տեսնել Հերինե դիալոգ նախագծում։ Այսօրվա համար այսքանը, չմոռանաք միանալ իմ YouTube-ի պաշտոնական ալիքին, ինչպես նաև Facebook-ին և Instagram-ին։ Սիրով, Հերինե Ստեփանյան։